Մայիսի 20-ին Ալավերտու համայնք հապետարանում կայացավ համայնքի կայունության ամրապնդում է ներկարություն և ծածր արտանետումներով զարգացման միջոցով ծրագրի խորդի նիստը, որի ժամանակ կնարկվեցին ծրագրով վերջին մեկ տարում կատարված աշխատանքներն ու առաջիկա անելիքները։ Ծրագրի խորհրդի նիստին մասնակցում էին Հայաստանում ՀԱԿ-ի զարգացման ծրագրի մշտական ներկայացուցիչ տեղակալ Կոնստանտին Սոկուլսկին, Շվեդիայի միջազգային զարգացման համագործակցության գործակալության ծրագրի ավագ ղեկավար Նինա Գելացեն, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կլիմայի փոփոխության ծրագրերի համակարգող Դիանա Հարությունյանը, ՏԿ-ն տեղական ինքնակառավարման քաղաքականության վարչության պետ Աշոտ Գիլոյանը այլ հյուրեր։ Համայնքի կայունության ամրապնդում է ներկայացնավետության և ծածր արտանետումներով զարգացման միջոցով ծրագրի նպատակն է բարձրացնել Ալավերտի համայնքի տնտեսական, բնապահպանական ու սոցիալական կայունությունը, ներդնելով է ներկայացնավետ և ծածր արտանետումներով զարգացման մոդելը, որը կարող է օրինակելի փորձ դառնալ նաև այլ համայնքների համար։ Ծրագիրը մի քանի բաղադրիչ ունի, որոնց մի մասն արդեն ավարտական փուլում են, մասնավորապես պետական սուբվենցիոն ծրագրի, համայնքի ու ՄԱԿ-ի զարգացման ծրագրի, շվեդական միջազգային զարգացման և համագործակցության գործակալության ներդրումներով, Ալավերտի համայնքում 2022-23 թվականներին ջերմամեկուսացվել է 36 բազմաբնակարան շենք, որից 34-ը մասնակի 2-ը ամբողջական։ Կատարված աշխատանքները գնահատելու նպատակով ծրագրի պատասխանատուները խորհրդի նիստից հետո եղան են ներկայացնավետ վերանորոգված շենքերում։ Սարահարթ թաղամասի 1-25 շենքը ամբողջական ջերմամեկուսացված շենքերից մեկն է։ Բազմաբնակարան շենքերի ջերմամեկուսացման ծրագիրն արժեցել է 132.5 միլիոն դրամ։ Ընդհանուր առմամբ այս ծրագրի շրջանակներում, հա, ՄԱԿ-ի և շվեդական կառավարության կողմից ներդրված ծրագրերի շրջանակներում 242 միլիոն դրամ գումար են ներդրել մեր համայնքում։ Եվ մենք միանշանակ ուղղակի պետք է բաց չթողենք այդ շանսը, որ ավելի ու ավելի մեծ ծրագրերում ընդգրկենք նման կազմակերպությունների։ Գումարը իրականում շատ ահռելի է մեր համայնքի բյուջեի համար մեծ նշանակություն ունեցող։ Արտաքին պատերի, տանիքների ջերմամեկուսացումից բացի այստեղ փոխարինվել են աստիճանավանդակների դռներն ու պատուհանները, տեղադրվել է լուսադիոդային լուսավորության համակարգ։ Բնակիչների խոսքով ծրագրի արդյունավետության ցուցիչներից մեկն էլ ջերուցման ծախսերի կրճատումն է։ Ջահագին փոխվել է, փակվել է ագին, պատուհանները դեգրադուրը դրվել է, իհարկե քամիներ չկա, բան չկա, պարզապես ծակլի։ Որ այդքան աշխատանք կատարելու համար մեծ շնորհակալությունս, գոհանակությունս եմ հայտնում շենքի բնակիչներից կողմից, ջերմություն եք տվել, իրոք որ մեծ աշխատանքը հրաշալի, վճարումների ծերևացելա, որ տակացելա շենքը։ Բազմաբնակարան շենքերի ջերմամեկուսացումից բացի ներկայացնավետ վերանորոգվում են նաև համայնքային նշանակության այլ օբյեկտներ։ Հուլիսին կավարտվի 2023 թվականին պետական սուբվենցիոն ծրագրում ընդգրկված համայնքի մանկական ստեղծագործական կենտրոնի վերակառուցումը, որը ներառում է տանիքի վերանորոգման, դռների, պատուհանների փոխարինման, ներքին հարդարման ու մասնակի կահավորման աշխատանքները։ Ալավերտու Թիվեց մանկապարտեզի շենքը վերակառուցվում է սեյսմակայուն ամրացումով, վերանորոգվում են արտաքին պատերը, տանիքը, դռներն ու պատուհանները փոխարինվելու են, տեղադրվելու է լուսադիոդային լուսավորության ու նոր արդյունավետ ջերուցման համակարգ, իրականացվելու է ներքին վերանորոգում, տանիքի ֆոտովոլտային համակարգի տեղադրում։ Ամբողջական ջերմամեկուսացման արդյունքում ակնկալվում է էներգիայի սպառումը կրճատել 45%-ով։ Վերանորոգման արդյունքում մանկապարտեզի սպասարկվող տարածքը մոտավորապես 70%-ով կավելանա, ինչը հնարավորություն կտա խմբերի թիվը հասցնել 8-ի։ Շինաշխատանքների ավարտը նախատեսվում է այս տարվա օգոստոսին։ Ինքը ծրագրը դեռ ամբողջությամբ չի ավարտվել, բնականաբար դեռ ինչ-որ բանը, թերի բաներ կա, պետք է վերացվի եւ այլն, շինարարությունը կոնկրետ ստեղ կիսատ է, բայց ամբողջական այդ պատկերացումները, երբ որ դնում ես հատկ առաջ, տեսնում ես, որ ինքը շատ կարևոր լավ ծրագիր է, ուղված է բնակությանը, ուղված է երեխաներին։ Անկախ նա ասում ենք Ալավերդում, թե Երևանում, մեր երեխան պետք է հաճախի նման խելացի լավ որակով մանկապարտեզ։ Այս ծրագրի կարևոր բաղադրիչներից մեկն էլ կրթականն է։ Կանաչ աշխատատեղերի ստեղծման նպատակով մասնագիտական ուսուցման աջակցություն է տրամադրվել Ալավերտու պետական արհեստագործական ուսումնարանին, որտեղ վերապատրաստված մասնագետները կարճաժամկետ ուսուցման երկու ծրագիր են իրականացրել 22 մասնակիցների համար՝ վերականգնվող էներգիայի աղբյուրներ և էներգարդյունավետ տեխնոլոգիաներ թեմայով։ Սեպտեմբերից արդեն այս առարկան ուսումնարանում կդասավանդվի հիմնական երկարաժամկետ ծրագրով։ Մարզերում որևէ մասնագիտության, հատկապես այն մասնագիտությունների, որոնք որ գալիս են փակելու տվյալ մարզում և շուկայի և տնտեսության պահանջարկը, դա առանձնակի ու կարևոր դեր ունի, որովհետև այսօր ցավոք սրտի մենք ունենք հոսք մարզերից դեպի Երևան, որը որ այնքան էլ
թեկուզ հենց իրենց համար ես կարծում եմ այնքան էլ լավ չի, եւ նախարարության եւ կառավարության բնականաբար նպատակն է բոլոր միջազգային եւ գործընկերների հետ եւ մեր կառավարության ծրագրերի միջոցով խթանել երիտասարդների եւ զբաղվածությանը եւ կրթությանը եւ անել այնպիսի ծրագրեր հնարավորինս իրենց պահել իրենց բնակավայրերում, որպիսի եւ դրանք այդ տեսակի ծրագրերը նախ եւ առաջ նպաստում են նաեւ մարզերի համաչափ զարգացման։ Կարճաժամկետ ծրագրի սովորողներից ոմանք արդեն աշխատանքի են ընդունվել Արևային համակարգի տեղադրող Էկովիլ ընկերությունում։ Պրակտիկայու աշխատանքի հնարավորություն կստանան նաև այլ սովորողներ։ Համայնքի ղեկավարն առաջարկեց սովորողներին ընդգրկել համայնքային ֆոտովոլտաիկայանի կառուցման աշխատանքներին, որը ևս այս ծրագրով է կառուցվում։ 500 կիլովատ հզորությամբ համայնքային ֆոտովոլտաիկայանը նախատեսված է կառուցել Մղարդ բնակավայրում։ Կես մեգավատանոց կայան, որը մոտարապես $50,000 տարեկան շահույթ կարող է բերի համայնքին, որը համայնքը կարող է օգտագործել այլ ծրագրերի եւ բազմաթիվ այլ նախաձեռնությունների աջակցելու համար։ Դա լինելու է համայնքային կառավարման կայան, լինելու է թափանցիկ, ամեն տարի աուդիտ է անցնելու, այսինքն բնակչությունը կարող է թափանցիկ իմանալ արդյունքների մասին։ Եվ բացի դրանից մենք ունենք նաև ծրագիր 50 խոցելի համայնքի գյուղական հիմնական վայրերում տեղադրել 2 կիլովատանոց ֆոտովոլտաիկ կայաններ, որով ընտանիքը կարող է ապահովել իր էներգիայի ծախսը, բացի դրանից կարող է այդ էներգիան օգտագործել նաև այլ նպատակների համար։ Դա կենցաղային սարքերն են, դա կարելի ջերուցում լինել։ Կհամաֆինանսավորվի նաև Ալավերդու փողոցային լուսավորության համակարգի կառուցման ու արդիականացման աշխատանքները։ Համայնքի կայունության ամրապնդումը ներկայացնավետության եւ ցածր արտանետումներով զարգացման միջոցով ծրագիրը ֆինանսավորվում է Շվեդական միջազգային զարգացման եւ համագործակցության գործակալության եւ իրականացվում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի կողմից Ալավերդու համայնքապետարանի հետ համատեղ։ Ծրագիրը համակարգվում է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության կողմից։ Քաղաքացուզայինը Լոռու Մարզի Ալավերդի համայնքից։